Երկեց Սևակ Ամրոյանն Instagram-ի իր էջում ռոմանտիկ լուսանկար է հրապարակել իմ սերը մակագրությամբ։ Երկեչը ցույց չի տվել, թե ով է լուսանկարի աղջիկը, բայց հրապարակումն առաջացրել է երկրպագուների հետաքրքրությունը։ Թերթկետեմ լայվը կապ հաստատեց Սևակի հետ խոսելու անձնական կյանքում տեղ գտած փոփոխության մասին։ Երկեչը նշեց, որ իր հրապարակումը մեկրաբանել չի ցանկանում, թե ով է իր ընտրյալը Սևակը գերադասում է առայժմ չբացահայտել։